Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրում կալել ենք փաստաբան Էրիկ Ալեքսանյանին, շնորհակալ եմ մեր հրավերանքներով համար։ Պարոն Ալեքսանյան, 3 բարձրագույն դատական խորհուրդը բավարարել է դատա, որ Բորիս Բախշյանին ազատությունից զրկելու դատախազության միջնորդությունը, սա ընդհանրապես ինչ վերաբերմունք է դատական համակարգի նկատմամբ։ Հիմա այս քայլերով ինչի են ուզում հասած լինել։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, իրականում այն ինչ կատարվում է դատավոր Բախշյանի նկատմամբ, դա դասական բռնաճնշում է, որ ավելի շատ նպատակ է հետապնդում Հայաստանի Հանրապետությունում իսպառ բռնաճնջելու իրավաբանությունը։ Այլ կերպ ասած, այս գործելավոչով փաստացի քաղաքական իշխանությունը ցանկանում է, այսպես ասած, դատական համակարգում մտցնել վախի մթնոլորտ և վերջնականապես նսեմացնել դատավորների արժանապատվությունը։ Եթե լինեմ ավելի կոնկրետ, ավելի շատ քաղաքական իշխանության այս ազդակը վերաբերում է երկու խմբի դատավորներին։ Առաջի խումբը, դա բոլորիս հայտնի է, որ խմբի մասին է խոսքը գնում, դա այն դատավորներ են, որոնք մինչ այդ էլ ունեցել են որոշակի վախեր և ապրել են որոշակի վախերով և մշտապես կայացրել են իշխանահաճո որոշումներ և ցուցաբերել են իշխանահաճո վարկագից։ Ինչու է ուղղված նաև իրենց, որպեսզի իրանք հանկարծ այդ ճանապարհից չշեղվեն։ Դա առաջին է, երկրորդ խումբը դատավորների, դա այն դատավորներն են, որոնք երբեք որևէ ճնշումների չեն ենթարկվել և մշտապես իրենց առաքելությանը հավատարիմ են մնացել։ Եվ ինչու է իրենց ուղված նաև այդ ազդակը, որպեսզի միգուցե նրանք վերանային իրենց գաղափարները։ Մեծ հաշվով այստեղ պետք է հասկանալ հետևյալը, որ այստեղ խնդիրը չի հենց Բաշխանի, դատավոր Բախշյանի, այստեղ խնդիրը ավելի գլոբալ է, նման ձևով ուղղակի թե ազգային անվտանգության ծառայությունը, թե դատախազությունը, առհասարակ բոլոր նախաքննական մարմինները, իրենք չեն հասկանում, որ նման ձևով ուղղակի բնաջնջում են ամբողջ դատաիրավական համակարգը։ Թե սա ինչ հետևանքների կբերի հետագայում, բոլորս ականատես կլինենք, իսկ իրականում հղի է իրոք շատ բացասական հետևանքներով, որովհետև եթե դատաիրավական համակարգը ամբողջությամբ նման ձևով բնաջնջվի, մենք կարելի ասել պետություն կոչվելու իրավունք չենք ունենալու, որովհետև բոլորիս շատ հայտնի է, որ դատական համակարգը, առհասարակ դատաիրավական համակարգը, դա պետական, այսպես ասած, կառավարման կարևոր ինստիտուտներից մեկն է, և եթե, այսպես ասած, այդ դատաիրավական համակարգի մեջքը թուլանա և թուլանա նման ապօրինի գործողությունների հետևանքով, ապա բնականաբար Հայաստանի Հանրապետությունում իրավաբանության, առհասարակ իրավական ողջամտության և ինչու՞ չէ նաև բարոյականության մասին խոսելը կլինի ուղղակի անիմաստ։ Էլեմ ասում, այս գործողությունները զուտ պայմանավորված են, որպեսզի մեկընդմիշտ դատական համակարգը, այսպես ասած, վախի մթնոլորտի մեջ գտնվի և կատարի, այսպես ասած, իշխանությունների կամքը, որովհետև մենք ականատես եղանք, որ քաղաքական իշխանությունները փորձեցին առաջի քայլով, դա կարգապահական վարույթներով դատավորներին, այսպես ասած, վախեցնել և կայացնել խնդրի առաջ, բայց դա իրենց մոտ չստացվեց, որովհետև մենք միայնույն ժամանակ ականատես եղանք, որ բազմաթիվ դատավորներ ենթարկվեցին կարգապահական վարույթներին, բայց վերջիններս անգամ չվախենալով կորցնելու իրենց առկա կարգավիճակը, այսինքն դատավորի կարգավիճակը, միայնույն իրենց սկզբունքային էին պահում դատավոր Նախաշկարյանը, դատավոր Ազարյանը, Արման Հովհաննիսյանը, բազմաթիվ դատավորներ, որոնք մենք գիտենք ունեն հեղինակություն, այդ կարգապահական վարույթի շրջանակներում եղել են, այսպես ասած, զոհ, բայց հավատարիմ են մնացել իրենց սկզբունքներին։ Քաղաքական իշխանությունը, այսպես ասած, տեսա, որ այդ խնդիրը նման ձևով չի լուծվում և փորձում այս անգամ արդեն քրեական վարույթի միջոցով, այո, քրեական վարույթի միջոցով այդ վախի մթնոլորտը էլ ավելի զարգացնել, էլ ավելի խորացնել, բայց ես վստահ եմ, որ միգուցե այդ ազդակը, միգուցե այդ գործելավոճը ազդեցություն ունենա այն դատավորների խմբի վրա, որոնք մինչ այդ էլ ունեցել են այդ վախերը, այդ մարդկանց հետ ոչինչ էլ չի կարող լինել։ Նրանք ինչպես ունեցել են այդ վախերը, այդպես էլ շարունակելու են այդ վախերը ունենալ։ Բայց վստահ եմ, որ անգամ այս քրեական վարույթներով, այն դատավորների առումով, որոնք որ երբեք
կրկնում եմ, որևէ ճնշման չեն ենթարկվել, ես վստահ եմ, որ անգամ այս քրեական վարույթներով նրանց վախեցնել հնարավոր չի լինելու եւ նրանք բնականաբար շարունակելու են հավատարի մնալ իրենց առաքելության։ Ազատ լինել։ Միանշանակ։ Պան Ալեքսանյան, Բորիս Բախշյանը բացի Աշոտ Մինասյանի դատական գործով դատավոր լինելուց, նաեւ Գորիսի փոխքաղաքապետ Մենո Հովսեփյանի, Իրինա Յոլյանի գործերով է դատավոր եղել, հիմա իրենք ազատության մեջ են։ Ինչ է իրենց սպասվում, երբ օրինակ դատավոր փոխվի։ Տեսեք, դե փաստացի ունենք այն իրավիճակը, որ բարձրագույն դատական խորհուրդը թույլատրեց, որպեսզի դատավոր Բախշյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցվի եւ կալանավորման միջնորդություն ներկայացվի, դա նշանակում է, որ վերջինիս լիազորությունները կասեցված են եւ եթե նաեւ կալանավորման որոշում այսօր դատարանի կողմից կայացվի, բնականաբար նա մեկուսացվելու է որևէ քրեական գործով վարույթ իրականացնելուց, նման պայմաններում քրեական դատավարության օրենսդրությունը ուղղակիորեն նախատեսում է, որ փոխում է բնականաբար վարույթ իրականացնող մարմինը, տվյալ դեպքում դատավորը, եւ այդ վարույթները վերսկսում են։ Այսինքն, թեկուս եւ Իրինա Յոլյանի եւ Մենո Հովսեփյանը ինչու՞ չէ նաեւ Աշոտ Երկաթյան, Ավել Փարամեզյանի գործերը, որտեղ որ դատավոր Բախշյանը վարույթ իրականացնող մարմինը հանդես գալու, այդ բոլոր գործերը վերսկսելու են եւ վարույթը սկզբից շարունակելու։ Այո։ Եթե օրինակի համար արդեն մի վարույթով, օրինակ հենց այն վարույթով, որտեղ որ ես եմ պաշտպանություն իրականացնում, Տիկին Յոլյանի եւ Պարոն Հովսեփյանի, ապա մենք արդեն որոշակի ապացույցների հետազոտման փուլ էինք անցել, եթե չեմ սխալվում, մոտ 10-ից ավել վկայ էինք արդեն հարցը քննել։ Հետևաբար նման պայմաններում արդեն գործի վարույթը վերսկսելու է մեկ այլ դատավորի արդեն նախագահությամբ եւ կրկին մենք պետք է անցնենք բոլոր այդ ապացույցների հետազոտման, բոլոր դատավարական փուլերը եւ անկախ այն հանգամանքից, որ արդեն որոշակի դատավարական փուլը անցել ենք, որոշակի ապացույցներ հետազոտել ենք, թե ոչ։ Այսինքն ամեն ինչ սկսելու է նորից։ Պարոն Ալեքսանյան, այստեղ մեկ այլ խնդիր էլ կա, քանի որ հիմա ձերքով են մակագրությունները տեղի ունենում։ Դուք օրինակ որպես փաստաբան սրա հետ կապված մտահոգություններ ունեք, որը այլ ընթաց կփորձեն տանել այս գործերը։ Տեսեք, մտահոգությունը բնականաբար ունեցել ենք եւ ինչ որս էլ ունենք, որովհետեւ եթե մենք ուսումնասիրում ենք եվրոպական դատարանի որոշումները եւ առհասարակ նրանց կողմից սահմանված կոնկրետ չափորոշիչները, մենք ինչ ենք նկատում, որ հենց էլեկտրոնային մակագրումն է վկայում անկախ եւ անաչառ, այսպես ասած, դատարան ունենալու հանգամանքի մասին, որովհետև էլեկտրոնային մակագրության դեպքում, եթե նույնիսկ մի փոքր տոկոսային հարաբերություն կա միջամտության վերաբերյալ, ապա այդ տոկոսային հարաբերությունը այնքան ցածր է, ինչը չի կարելի ասել ձեռքով մակագրության դեպքում։ Հետևաբար, ինչու է եվրոպական դատարանը կարևորում էլեկտրոնային մակագրությունը, որովհետև, այսպես ասած, նման ձևով, այսպես ասած, հնարավոր չի համարում այն, այսպես ասած, մեծ միջամտությունը դատական իշխանության գործունեության նկատմամբ, ինչը որ չի կարելի ասել ձեռքով մակագրության դեպքում, բայց մենք փաստացի ունենք այն իրավիճակը, որ արդեն մոտ 6 ամսից ավել, եթե չեմ սխալվում, հուլիս ամսից այդ ձեռքով մակագրությունները սկսեցին, եւ կարևոր է ընդգծենք, որ միայն այն բանից հետո, երբ որ Սյունեցիների գործը, Արուշ Արուշանյանի, Մամվել Փարամազյանի, այսպես ասած, Սյունիքի համայնքի ղեկավարների գործերը մուտքագրվեցին վերաքնիչ քրեական դատ ամբողջ այո ամբողջ այս ռոմանտիկ պատմությունը կարելի ասել սկսեց հենց Սյունեցիների գործի առումով, եւ ունենք փաստացի այն իրավիճակը, որ մինչ օրս այդ էլեկտրոնային մակագրությունը չի վերականգնվել, այսպես ասած, այդ սերվերը, որը որ արգրավվել էր ազգային անվտանգության կողմից, չի վերադարձվել, եւ մինչ օրս ձեռքով մակագրություններ են իրականացնում այո դատարանների նախագահները, եւ մենք ինչ ենք տեսնում, ամեն ինչ շատ ակնհայտ է, մենք տեսնում ենք, որ այն քրեական գործերը, որոնք իրականում ստանդարտից դուրս են, դա այն գործերն են, որոնք ունեն քաղաքական երանգներ։ Բոլոր մակագրությունները դատարանի նախագահները իրականացնում են զուտ սուբյեկտիվ իրանց ցանկությունների եւ ճաշակներին համաձայն, այսինքն մակագրում են կոնկրետ այն դատավորներին, որոնք առհասարակ որևէ հեղինակություն չունեն իրավական համակարգում, հեղինակություն չունեն փաստաբանական համայնքում, եւ դա շատ օբյեկտիվ գնահատական է, եւ վերջիններիս կոմիս կայացրած որոշումներին մենք նույնպես ականատես ենք լինում։ Չի կարող այնպես լինել, որ բոլոր այդ քրեական գործերով վերաքնիչ քրեական դատարանում խափանման միջոցի վարույթները իրականացնի Արմեն Դանիլյանը կամ Մհեր Արխամանյանը,
Հասկանում եք, ամեն ինչ այնքան արդեն ակնհայտ է, որ սրա մասին խոսելը, ինչ-որ դատողություններ ավել անելը իրոք արդեն անիմաստ է։ Իրանք էլ կարծես թե այլևս չեն կաշկանդվում և իրենց համար միևնույն է, որ այս ամեն ինչը իրոք հասարակության համար շատ ակնառու է, շատ ակնհայտ է, իրենք շարունակում են իրենց նման գործելը ոչ է, բայց ես կրկնում եմ, այս ամեն ինչը շատ հղի է բացասական հետևանքներով, իրենք պետք է հասկանան, և ինչու՞ չէ նաև մտավախություն ունենալ, որ հետագայում իրենք են հայտնվելու անբաստանյալի աթոռին, մեղադրյալի աթոռին, և նույն իրենց խափանմանջոցի վարույթները իրականացնելու են այդ նույն դատավորները, Արմեն Դանիլյանը, բոլորին անխթիր։ Բայց կարծես թե դրա մասին մոռացել են և ապրում են այսօրվա իրականությունով, բայց այսօրվա իրականությունով ապրելը բավարար չէ, պետք է մտածեն ապագայի մասին։ Պարոն Ալեքսանյան, այս ձեռքով մակագրումների հետ կապված, օրինակ հենց միպնել ահազանգերի մասին զեկույցեր հրապարակել, սա ձեռնտու է իշխանություններին և արդյոք միտումնավոր չի երկարացվում այդ պրոցեսը։ Տեսեք, իրականում ազգային վտանգության ծառայության պատասխանը և հիմնավորումը ինչումն է, որ արգրավել է այդ սերվերը, որպեսզի համապատասխան քնչական և դատավարական գործողություններ կատարվի, եթե չեմ սխալվում, փորձաքնություն են նշանակել և այլն, այսինքն ինչ է նշանակում, 7-8 ամիս փորձաքնություն է կատարվում։ Այստեղ խնդիրը հետևյալն է, պետությունը պետք է հասկանա այս խնդրի լրջությունը և մինչ արգրավումը և համապատասխան այդ սերվերի վերաբերյալ գործողություններ կատարելը, իրենք պետք է այլ ընտրանքային միջոց մշակեին, հասկանալ արդյոք հնարավոր է առանց արգրավելը, այսինքն վերաքնիչ քրեական դատարանից կամ առաջացանի դատարաններից դա դուրս հանելը, այդ գործողությունները տեղում կատարել, թե ոչ։ Եղել են բազմաթիվ դեպքեր, եթե չեմ սխալվում, նաև դատավոր Վազգեն Ռշտունին իր հարցազրույցներից մեկում ասել է, որ եղել են դեպքեր, երբ որ ազգային անվտանգության ծառայությունը կրկին հետաքրքրություն ունեցել սերվերների վերաբերյալ և հնարավոր է եղել իրենց համապատասխան գործողությունները տեղում կատարել և կարծես թե իրենց մոտ ստացվել է և որևէ խնդիր չի առաջացել։ Հետևաբար այստեղ տրամաբանական հարց է առաջանում այս պահին, այս դեպքը ինչով է առանձնահատուկ։ Նրանով է առանձնահատուկ, որ տեսնում է այսօրվա քաղաքական իշխանությունը, որ բազմաթիվ դատավորներ ուղղակի չեն կոտրվում, իրենք հավատարիմ են մնում իրենց առաքելությանը, անկաշկանդ են, անկախ են, և կայացնում են այնպիսի որոշումներ, որոնք որ բխում է օրենքից։ Այդ որոշումները չի նշանակում, որ բոլոր դեպքերում փաստաբանների համար ձեռնտու են, այսինքն բավարարում են բողոքները օրինակի համար և մարդկանց ազատ են արձակում, ոչ։ Բազմաթիվ դատավորներ հեղինակավոր, հենց նաև իմ բազմաթիվ գործերով կայացրել են այնպիսի որոշումներ, որոնք ինձ որպես փաստաբանի բնականաբար չեն գոհացնում, բայց որպես իրավաբանի չեն կարող չգոհացնել, որովհետև օբյեկտիվ իրականությունը մենք շատ լավ հասկանում ենք և ամեն ինչի մեջ պետք է նաև տեսնել օբյեկտիվությունը և ողջամտությունը։ Բայց կարծես թե իրենց նպատակին այս պայդրությամբ իրենք հասել են, ունենք այն իրավիճակը, որ ազգային անվտանգության ծառայությունը մինչ օրս չի վերադարձնում այդ սերվերները, և ես իրականում շատ մեծ մտահոգություն ունեմ, որ այդ սերվերները առհասարակ մոտակա ժամանակներս առհասարակ չեն վերադարձվի։ Այսինքն դեռ անելիքներ կան այս մասին։ Այո, անելիքներ կան, որովհետև դուք տեղյակ եք, որ մինչ օրս Արուշ Արուշանյանը գտնվում է անազատության մեջ։ Աղվան Հովսեփյանը, նախկին գլխավոր դատախազ, ում շահերը ես նույնպես պաշտպանում եմ, նույնպես գտնվում է անազատության մեջ, և բնականաբար նաև շատ այլ անձի, Նարեկ Մանթաշյանը և այլն, որոնց վարույթները դեռ շարունակվում են, որոնք դեռ գտնում են անազատության մեջ, և այո, վերջիններս ունեն մտավախություն, որ միգուցե, եթե այդ սերվերները այսպես ասած վերադարձվեն, մակագրությունները իրականացվեն օբյեկտիվորեն, այսինքն ընդգծենք այդ հանգամանքը, ապա միգուցե այդ անձանց վերաբերյալ վարույթները մակագրվի մի այնպիսի դատավորների, որոնք ամեն ինչի ձեռք հավատարիմ կմնան սահմանադրությանը և օրենքին և կկայացնեն համապատասխան որոշումներ, որոնք կարող են իրենց առհասարակ չգոհացնել։ Սա է ամբողջ պատճառը։ Պարոն Ալեքսանյան, մենք նաև լրիվ հակառակ դիրքորոշում ունեցող ցավոք սրտի դատավորներ ունենք, ովքեր օրինակ դատավորներից մեկը հեղափոխության օրերին հայտնի էր դմդմփու անելով և թմբուկ հարվածելով, այսօր արդեն դատավոր է, հետևանքները ինչպիսին են լինելու։ Այնուամենայնիվ այսօր իշխանությունները փորձում են ամենտեղ, այդ թվում նաև դատական համակարգում ունենալ իրենց մարդկանց։ Ինչպես են փորձելու աշխատեցնել իրենց դատավորներին և ինչ հետևանքներ են ունենալու, արդեն հիմա չնայած հետևանքները մենք տեսնում ենք։ Եկեք այսպես պատասխանեմ, առհասարակ այդ նոր դատարանի ստեղծումը նոր դատավորների, ես իրենց բնորոշում եմ որպես չարաբաստիկ դատարան առհասարակ,
որովհետև ականատես ենք լինում, որ այն քրեական գործերով, որոնց վերաբերյալ քաղաքական իշխանությունը ունի հետաքրքրություն, ինչը անթույլատրել է բնականաբար, այդ դատավորներից որևէ մեկը այսօր ես չեմ տեսել, որպեսզի կայացնի այնպիսի որոշում, որը հաջող չէր լինի իշխանություններին, դրա համար եմ ես իրենց բնորոշում որպես չարաբաստիկ դատարան առհասարակ, դա առաջինն է, երկրորդը ինչ վերաբերում է ձեր կոմիտեից նշված դատավորին, Դավիթ Արխամանյանին, ապա սա մեկ այլ հետաքրքիր պատմություն է. Տվյալ անձը, անկեղծ ասած, ես հնարավորություն ունեցել եմ վերջինիս նախագահության դատական նիստերին մասնակցել եւ հատկապես Աղվան Հովսեփյանի գործով գալանքի երկարացման, ժամկետի երկարացման հարցերը երկու անգամ քննարկել է հենց նա. Երևի մեղմ կլինի, որ ասեմ, որ առհասարակ տպավորված չեմ, դա իրականում շատ մեղմ է մարտահայտում, բայց ստեղ մեկ այլ խնդիր կա, խոսքը գնում է այն դատավորի մասին, ով դեռևս 2019 թվականին, երբ որ ուներ փաստաբանի կարգավիճակ, մասնակցում էր որոշակի քաղաքական միջոցառումներին, ավելին ասեմ, նա հայտնի է նաև իր Facebook-յան էջում կատարած որոշակի գրառումներով, ես չեմ զլանա եւ մեջբերում կանեմ, որովհետեւ դրանց շատ լավ եմ տիրապետում, ինչու, որովհետեւ նաեւ ինքնաբացարձակի միջտորցության շրջանակներում ես եւ Երեմ Սարգսյան, Աղվան Հովսեփյանի գործով դա օգտագործում էին։ Խոսքը գնում է հետևյալ գրառումների մասին։ Նա 2019 թվականին գրառում էր կատարել այն մասին, որ ամբողջ դատաիրավական համակարգը կոռումպացված է եւ բոլոր դատավորները կատարածու են։ Դեսեք, խոսքը գնում է մի այնպիսի անձի մասին, ով արդեն նախ դատավոր է եւ երկրորդ այդ գրառումը կատարելու ժամանակ իր հայրը Վերաքնիչ քրեական դատարանի դատավոր Մհեր Արղամանյանը այդ ժամանակ եւ մինչ օրս դատավոր է, ավելին ասեմ, մոտ 25 տարուց ավել արդեն դատավոր է աշխատում։ Հիմա տեսեք, գրառում է կատարում մի անձ, անվանում է ամբողջ դատական համակարգը կոռումպացված եւ կատարածու, այն դեպքում, երբ իր հայրը նույնպես դատավոր է։ Հիմա տրամաբանական հարցը առաջանում, իր հայրը նույնպես կատարածու է կամ կոռումպացված է։ Եթե ոչ, ապա նա որ դատավորներին ի նկատի ուներ։ Մենք միջնորդության ժամանակ ինքնաբացարկի այդ հարցը տվել ենք, ես շատ ուղիղ նրան տվել եմ։ Արդյոք նա նկատի ունեցել այդ կոռումպացված եւ կատարածու դատավորների շարքում նաեւ իր հորը։ Վերջինս ասաց ոչ։ Մենք էլ շատ տրամաբանական հաջորդ հարց ուղղեցինք, ինչու՞։ Եթե խոսքը գնում է ընդհանրական ձևակերպման մասին, բոլոր դատավորները կատարածու են, կոռումպացված են, ապա նշանակում է, որ ինքը նկատի ունեցել նաև իր հորը։ Հասկանում եք, մենք այսպես խայտառակ իրավիճակի հետ իրականում գործ ունենք եւ սա ինչի է բերելու, անկեղծ ասած չգիտեմ։ Բազմաթիվ դատավորներ կան, հավատացեք, որոնց դատական նիստերին ես ցանկություն անգամ չեմ հայտնում մասնակցել։ Ես ինչու՞ չեք, ասեմ, Արմեն Դանելյան, Մհեր Արղամանյան, նաև արդեն Դավիթ Արղամանյան, բազմաթիվ են այդ դատավորները։ Սա իրականում շատ վատ երևույթ է։ Մենք երբեմն ստիպած ենք լինելու մեր վստահորդներին, այսպես ասած, ամեն ինչ բացատրել, պարզաբանել, թե ինչու չենք մասնակցում դատական նիստին, ինչու ենք նման սուր արտահայտություններ անում կամ հայտարարություններ անում, որովհետև իրականում կան դատավորներ, որոնք մարմնավորում են ոչ թե արդարադատությանը, այլ Հայաստանի Հանրապետության դատախազությանը։ Իմ համար այդտեղ նստած դատավորը հավասարա, ինչպես եւ դատախազը նստած կլիներ օրինակի համար այդ աթորին։ Հասկանում եք, մենք այսպես իրավիճակ ունենք եւ հույս ունեմ, որ փաստաբանական հանրությունը, որը որ քիչ թե շատ միասնական ենք եւ նամանավանդ այս 2-3 օրվա ընթացքում մենք տեսնում ենք, թե փաստաբանները ինչպեսի արձագանք տվեցին դատավոր Բաղշյանի շուրջ կատարված իրողությունների վերաբերյալ, ես հույս ունեմ, որ մենք այլ ավելի շատ շարունակելու ենք չլռել մեր խոսքը ամենտեղ հասու դարձնել համապատասխան անձանց մարմիններին, որպեսի որոշակի չափով ինչու չէ նաև զսպող մեխանիզմ որպես հանդես գան, որպեսի այս ապօրինությունները ի վերջո վերանան, որովհետև նման պայմաններում հավատացեք աշխատելը դարձել է անհնարին եւ անտանելի։ Բայց մի բան էլ շատ հստակ կասեմ, եթե որոշ անձի կամ պետական մարմիններ մտածում են կամ ունեն հույսեր, որ գալու է մի օր բոլորը հոգնեն, փաստաբանները հոգնեն, չգիտեմ, որոշ բաներից վախենան եւ լինեն ավելի զուսպ, չխոսեն, լռեն եւ այլն, ապա չարաչար սխալվում են։ Ես կոնկրետ կարող եմ ասել իմ մասով, մինչ օրս ոնց շարունակել եմ աշխատել, այտենց մինչեւ էլ շարունակելու եմ եւ դժվար եմ պատկերացնում մի անձի կամ մի մարմնի, որը որ կարող է, չգիտեմ,
որոշակի միջամտություն իրականացնել եւ փորձեն մեզ դրանով ինչ որ զսպել։ Դա բացառում է։ Պարոն Ալեքսանյան, ես հենց դրա մասին եմ ուզում հարցնել, ինչպես եք կարողանում նման պայմաններում աշխատել։ Երբ անընդհատ ասում ենք, որ այս կամ այն դատավորը ճնշումների է ենթարկվում, այդ դեպքում փաստաբանները ինչպես են կարողանում աշխատել, որովհետեւ մենք տեսնում ենք նույն հենց Գորիսի քաղաքապետի, փոխքաղաքապետերի մասով վկաներ կան, մեկ այլ ասում են այն ինչ որ իրականությունն է, դա դատարանը չի ընդունում։ Արուշ Արուշանյանի հետ կապված վկան իր ցուցմունքը հետ վերցրեց, բայց ամեն ինչ դեռ շարունակվում է։ Ինչպես է կարողանում ասել։ Տեսեք, մենք այլ տարբերակ չունենք իրականում, որովհետև եթե մենք էլ այսպես ասած թուլանանք կամ հույսներս կորցնենք, կարելի է ասել, որ այս ամեն ինչ ուրեմն կարելի է համարել ավարտված։ Փորձում ենք աշխատել եւ բնականաբար երբեք չենք թուլանալու։ Ինչ վերաբերում է այդ դատավորներին, տեսեք, իրականում ստեղծվել է մի շատ տհաճ երևույթ այն տեսանկյունից, որ շատ դատավորներ հիմա այն քրական գործերով, որոնք որ վարույթ են իրականացնում, քաղաքական բնույթ ունեցող, դրանց մասին է խոսքը գնում, ես այլևս չեմ կարող վստահ ասել նրանք հետ այսու, այս դեպքից հետո, կանի մի փոքր համարձակություն կունենան, եթե այն ժամանակ չգիտեմ, մտածել են, որ հնարավոր է մի օր գա իրանք էլ լինեն համարձակ, միգուցե կայացնեն օրինական որոշում, անկեղծ ասած ես հիմա չգիտեմ նրանք ինչ կարող են անել։ Նույն Արուշ Արուշանյանի գործով։ Այնպես չի, որ իմ կարծիքը դատավորի նկատմամբ Գնել Գասպարյանի մասին է խոսքը գնում փոխվել է։ Ոչ, ես իրականում դրական վերաբերմունք ունեմ այդ դատավորի նկատմամբ որպես մասնագետի, բայց անգամ իր դեպքում ես չեմ կարող ասել, եթե մինչ օրս նա, այսպես ասած, կալանավորից փոփոխման որոշում գրավով կամ այլ խափանամիջոցի տեսակով փոփոխելու մասին որոշում չի կայացրել, ես անկեղծ ասած չեմ կարող ասել այսքանից հետո նա համարձակություն կունենա Արուշ Արուշանյանին ազատ արձակելու։ Այն դեպքում, երբ որ մենք գիտենք Արուշ Արուշանյանի անձի նկատմամբ ինչ մեծ հետաքրքրություն ունի այսօրվա քաղաքական իշխանությունը, ես անկես կարծում եմ ամենամեծ եւ ամենաշատ հետաքրքրությունը ունեն հենց Արուշ Արուշանյանի նկատմամբ, ուստի անկեղծ եմ ասում, չեմ կարող ասել, թե մյուս դատավորները այդ համարձակությունը, եթե գոնե մի փոքր ունեցել են, կշարունակեն ունենալ թե ոչ։ Ես էլ եմ ասում, այն դատավորները, որոնք միշտ են ունեցել այդ համարձակությունը, իրենց այս քրեական վարույթները չեն վախեցնելու։ Դա բացառվում է։ Բայց այն մյուս դատավորների մասով, անկեղծ եմ ասում, չեմ կարող ասել, որովհետև իրականում ստեղծվել է շատ վտանգավոր երևույթ, որովհետև սա ոչ միայն ազդակ է քաղաքական իշխանության կողմից դատավորներին, որպեսզի հանգարճ շեղվեք ճանապարհից, ձեր գաղափարները վերանայեք եւ այլն եւ այլն, սա ավելի շուտ նաեւ առաջի քայլն է։ Եվ ես կարծում եմ, որ սա առաջի քրական եւ վերջին քրական վարույթը չի։ Ես սկսում եմ համանահատական դատարաններ, հետո արդեն Չէ, իրականում սա շատ վտանգավոր արտահայտություն է, շատ վտանգավոր հայտարարություն է։ Այդ հայտարարության մեջ արդեն ամեն ինչ ասված է։ Ասված է այն, որ այո, այդ քրական վարույթը իմացեք մենք ենք նախաձեռնել եւ այդ քրական վարույթը շարունակվելու են, որովհետեւ սկսվել է մաքրման process-ը։ Էլ եմ ասում, մաքրման process-ը իրենք փորձել են սկսել կարգապահական վարույթներով, չստացվեց, հիմա փորձելու են քրական վարույթներով եւ ես վախենում եմ, որ սա առաջին եւ վերջին դեպքը չի։ Ուղղակի դատավորները պետք է ամուր լինեն, իրականում համախմբված լինեն, չբաժանեն խմբերի։ Իրականում սա այն իրավիճակն է, մենք այն իրողությունում ենք հիմա գտնվում, որ բոլոր դատավորները հիմա պետք է լինեն միասնական։ Իրանք ի վերջո պետք է հարգեն իրենց կարգավիճակը եւ իրենց առաքելության մասին չմոռանան։ Հասկանում եք, երբ որ ես ուսանող էի, մենք ի թիվս այլնի նաեւ այսպես ասած սովորում ենք դատավորների ինստիտուտը, որպես այդպիսիք ինչ է իրանից ներկայացնում եւ որոշ դեպքերում նաեւ հենց անցնում ենք այն հատվածը, թե որ դեպքերում դատավորների նկատմամբ կարելի է հարուցել քրեական հետապնդում եւ այլն եւ այլն, մենք երբ որ դասը պատասխանում ենք եւ ասում ենք, հա, դատավորին կարելի է ենթարկել պատասխանատվության այս դեպքում, կոնկրետ սահմանադրությունը նախատեսում է հանգամանքներ եւ մենք այդ ժամանակ նույնիսկ ասում ենք, որ այս նորմերը մեռած են։ Իրավաբանությունում ընդունված է նման տերմինը օգտագործել որպես մեռած նորմ, իրականում մենք համարում ենք, որ դա մեռած նորմ է, որովհետեւ դա տեսությունում գոյություն ունի, բայց պրակտիկորեն շատ բարդ է ինքը պատկերացնում, կամ ասում ենք, դա այդ ինչ պետք է լինի, որ դատավորի անձեռնմխելիությունը վերացվի նրա նկատմամբ հետ պատում սկսվել, չենք ասում կալանավորման մասին, բայց տեսեք, որ մենք այսօր, այո, սա իրականում մենք այն ժամանակ չենք հավատում, որ սա կարող է պրակտիկորեն
Obiectivul իրականության մեջ գոյություն ունենալ, բայց տեսեք, որ այս քաղաքական իշխանությունից սպասել է ամեն ինչ։ Պարոն Ալեքսանյան, եւ իմ վերջին հարցը։ Մենք այսօր խոսում ենք դատավորների նկատմամբ ճնշումների մասին։ Օրինակ ասում ենք, որ մեր ամբողջ ուժային կառույցները աշխատում են իշխանություններին, ամենտեղ իրենք փորձում են, որ իրենց ձեռքը լինի։ Այսքանից հետո մենք կարող ենք ասել, որ դեռ ինչ որ թելեր մնացել են իրենց ասած այդ ժողովրդական բաստիոնի հետ կապող։ Հայաստանում ժողովրդավարության մասին խոսել առհասարակ անիմաստ է։ Ես ենթադրում եմ, որ դուք նկատի ունեք նաև վերջին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի այդ համապատասխան հայտարարությունը, այդ առումով, թե իբրև մենք ունենք ձեռքբերումներ, որոնք ժողովրդավարական են եւ դա ողջունել են։ Որն է այստեղ ժողովրդավարությունը։ Գուցե մենք չենք տեսնի, պարոն Ալեքսանյան։ Չէ, իսկապես, էլի, տեսեք, բոլոր պետական ինստիտուտները ներքուստ ոչնչանում են։ Ներքուստ։ Դա ոչ միայն ես եմ տեսնում որպես փաստաբան, շատ բազմաթիվ պետական աշխատողներ կան մեր շրջապատում, որոնք ճիշտ է ինչ-ինչ հանգամանքներից լռում են, չունեն այդ հնարավորությունը խոսելու, արտահայտվելու, բայց նույնիսկ այդ պետական կառույցներում աշխատողները իրենք ասում են, որ այո, այնպես չի, որ նախկինում եղել է իդեալական։ Ոչ մի ժամանակահատվածում իդեալական ոչինչ չի լինում, որտեղ միշտ կան թերություններ։ Բայց այն ինչ կատարվում է հիմա, այն պետական ինստիտուտները ղեկավարող անձիկ, որոնք հիմա ղեկավարում են, առհասարակ այդ ինստիտուտների հետ որևէ առնչություն չունեն, գաղափարներ չունեն։ Եվ դրա համար մենք ունենք այսօր այս իրավիճակը, ոչ մի պետական ինստիտուտ նորմալ չի աշխատում։ Եվ նման պայմաններով մենք ասենք, որ մենք ունենք ժողովրդավարություն, մենք ունենք ձեռքբերումներ, որոնք են մեր ձեռքբերումները։ Մենք հետաքրքիր ենք, միանշանակ, միանշանակ ես ավելին կասեմ, տեսեք, օրինակ մեր ինստիտուտի վերաբերյալ, փաստաբանական ինստիտուտը կարելի ասել սկսեց ավելի շատ զարգանալ երրորդ նախագահի կառավարման ժամանակ, Սերժ Սարգսյանի, կլինենք օբյեկտիվ, իրականում փաստաբանությունը մեծ թափ առավ եւ այսպես ասած փաստաբաններին արդեն տեղ էին տալիս եւ ինչու՞ չէ նաեւ հետները հաշվի էին նստում։ Նման այս պահի դրությամբ մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ փաստաբանների խոսքը կարծես թե շատ տեղերում հասու չի դառնում եւ իրանք անում են այն, ինչ ուզում են։ Իսկ այն ժամանակ հավատացեք, այդ իրենց թերություններով հանդերձ, այդ քրեական վարույթների շրջանակներում փաստաբանների խոսքը երբեմն իրոք շատ զսպող մեխանիզմ էին հանդիսանում եւ ինչու՞ չէ ժողովրդի լեզվով ասած եղանակային փոխում։ Իսկ այս քաղաքական իշխանությունը ոչինչի առաջ չի կանգնում, բացարձակապես։ Ինչ փաստաբանի մասին է խոսքը գնում, եթե ընդտուպ արդեն դատավորների են կալանավորում։ Ես ես ավելին ասեմ, իմ համար անկեղծած անընդունել է այսօր նաև բարձրագույն դատական խորհրդի վարկագիծը։ Տեսեք, պարոն Սարգսյանը եւ Արսենը Սարդերյան, պաշտոնի փաստաբանները, որոշ հատվածներ էին հրապարակում ԲԴԽ-ի որոշումից։ Այնպիսի տպավորություն էր, որ բարձրագույն դատական խորհուրդը կալանավորման որոշում էր գրել արդեն։ Այնտեղ այնպիսի ձևակերպումներ էր տրված, արդեն կալանավորման հիմքերի օբյեկտիվ իրականության մեջ գոյության վերաբերել, որ Պաշյանը մնալով ազատության մեջ կարող է ազդել գործի վրա, ապացույց փաստաթուղթ կեղծել, թաքցնել, հասկանում եք, այսինքն ԲԴԽ-ն այն մարմինը, որը որ պետք է պաշտպանի դատավորին, հակառակը պատժում է դատավորին։ Բայց ես համար սпасելի չէ, պարոն Ալեքսանյան։ Տեսեք, տեսեք, օրենսդրորեն, այո, ԲԴԽ-ն ունի այդ լիազորությունը, նաև սաստել դատավորներին կարգապահական վարույթների շրջանակներում եւ այո, երբեմն նաև պատժել հենց այդ վարույթների շրջանակներում, որովհետեւ պետք չէ օբյեկտիվ իրականությունից կտրվել, լինում են նաև դեպքեր, որտեղ դատավորները թերանում են։ Դա անկասկած։ Բայց նման որոշում, որը որ երեք փաստաբաններն էին հրապարակում, հավասարազորը ուղղակի կալանավորման որոշման։ Սա գիտեք ինչ է նշանակում, սա նշանակում է, որ այս դատավորը հիմա Դավիթ Արղամանյանը բարձրագույն դատական խորհրդի այդ որոշումը ընդամենը կոփի փեստ անելով արտացոլելու է իր դատական ակտի մեջ եւ վերջանա։ Այսինքն դուք այս գործով վատատեսական տրամադրություն ունեք։ Տեսեք, ոչ թե վատատեսական, մենք պետք է իրատեսական լինենք։ Մենք իրականում պետք է այս հարցի շուրջ հիմա շատ իրատեսական ամեն ինչին պետք է նայենք, որովհետև եթե բարձրագույն դատական խորհուրդը կարողանում է նման որոշում կայացնել, ես կրկնում եմ, կալանավորման հավասար որոշում, ինչ պետք է անի այդ դատավորը, այդ դատավորը, որին իրենք նշանակել են որպես դատավոր, ինչ պետք է անի, ով որ հեղափոխություն է արել։ Այո, պետք է ասի, որ բարձրագույն դատական խորհրդի որոշման մեջ նշվածը, ես նշվածի հետ համաձայն չեմ, նա այդքան համարձակություն ունի,
Կներեք, ժողովրդի լեզվով ասած նա այդքան դուխ ունի, եթե ունենա նա դատավոր հիմա չէր նշանակվի։ Նա Գագիկ Ջանգիրյանի ձեռքով դատավոր չէր նշանակվի։ Հասկանում եք, սա նշանակում է, որ այդ որոշման մեջ առկա պատճառաբանությունը Դավիթ Արղամանյանը ընդամենը կուրորեն արտացոլելու է իր դատական ակտի մեջ և տա կողմերին։ Ես հիմա անկեղծ ասած չեմ նախանձում պաշտպաններին, որովհետև իրենք փաստացի հիմա մասնակցելու են մի դատավարությանը, մի դատավորի հետ, որի աչքերը փակեն, բացեն, կներեք, և որը չունի կշերք, հասկանում եք։ Արդարադատության մարմնավորումը ո՞րն է։ Այն է, որպեսզի համ աչքերը փակ լինեն, համ էլ կշերքը լինի, որպեսզի այդ նշանների վրա հավասարակշռված դրված լինեն արժեքներ և դատարանը հասկանա, թե տվյալ պարագայում որ արժեքն է ավելի բարձր մակարդակում գտնվում։ Իսկ այս դատավորի աչքերը կրկնում եմ լինելու են այսօր բաց և նա չի ունենալու կշեր։ Եվ Երեմը Սարգսյան և Արսենը Սարդերյան ինչ պետք է անեն։ Բնականաբար պայքարելու են, վերջինները շատ պրոֆեսիոնալ փաստաբաններ են, բայց իրականում ոչ նախանձելի կարգավիճակում են իրանք այսօր գտնվում, այո։ Էլ չեմ ասում դատավոր Բաղշյանի մասով, որը որ արդարամիտ դատավորը, որը շատ սկզբուկային անձնավորություն է, պետությունը հաշվի չի առնում, որ նա մասնակցել է նաև մարտական գործողություններին։ Հասկանում եք, շատ կարևոր է յուրաքանչյուր վարույթի շրջանակներում այս կամ այն իրավունքի սահմանապակման հարցի տեսանկյունից կարևոր է նաև հենց ենթադրյալ հանցավորի, այսպես ասած, անձը։ Դու չես կարող յուրաքանչյուր անձի նկատմամբ շատ ծայրահեղ միջոց կիրառել, հաշվի չառնելով նրա անցած ճանապարհը, նրա անցած ուղին։ Իսկ թվալ պարագայում իրականացումը քրեական վարույթ մի դատավորի նկատմամբ, որը որ իրականում մարմնավորում է արդարադատությունը, ես ինքս դա տեսել եմ։ Ես ընդհանրական վերացական բաներ չեմ ասում, բայց ունենք այս իրավիճակ այսօր։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես շնորհակալ եմ։